7 au trebuit să am ațaniți unde vețin la la așa. Bani pe ajară bani. Հենց բանակցությունների թեման, հա? Թեման։ Թեման եւ չվնասել։ Հասկանալ եմ, բայց իսկ տեղեկությունն է սնունդի հարցը լուծվել է արդեն, որովհետեւ դա երեկվա դրությամբ քրիտիկական էր։ Հետո ասացին, որ տարել են որոշ քանակությամբ սնունդ։ Ո՞վ ասաց, որ տարել են։ ԶԼՄ-ներում, տարբեր ԶԼՄ-ներում հայտնվեց տեղեկություն, որ հաց եւ պանիր են հասցրել այդ տիպի մոտ 2 ժամ առաջ։ Հա, ես այստեղ եմ եղել, ոչ, ես այստեղ եմ գտնվել։ Վերջի ժամերին կոնկրետ տեղեկություն չունեմ, բայց գեսորվա տեղեկություններով արդեն 2 օր է սնունդ չէին ստանում։ Այդ հարցը իսկապես քրիտիկական է, հա, փաստորեն, եւ քրիտիկական չէ, դրաները սոված լրիվ առանցանի չեն, բայց լուր չէ, լուր չէ։ Ես ասեմ, որ վստահ եմ, որ դեռ հիմա համախմբում ռուսակցությունից փորձեցին դերի սնունդ սնունդի ապահովման հարցը կարգավորել և մերժեցին, մերժում ստացվել է։ Այո, մենք լուսաբանել ենք պարոն Յենի Գոմշյան, իսկ երեկվա դեպքերը ինչ գնահատական կտակ այդ ամենին։ Երեկվա դեպքերը շատ սովորական երևույթ է, դեղի ունեցավ սադրանք, բացահայտ սադրանք, և եթե ես իմ աչքերը չեն տեսնում, հազարավոր աչքեր կան, որ տեսան, թե այդ սադրանքը ինչպես դեղի ունեցավ, և դա ինչ-որ եղավ, դեղի ունեցավ այդ սադրանքի արդյունքը։ Այսինքն, ինչ-որ դեղից նպատակատրված է, որ այդ բախումը դեղի ունենա, և դա դեղի ունեցավ։ Անին Ավասարդյանի անունն էին տալիս, ասում են ինքը սկսեց, ճիշտ է, հա, այդ դա պարոն Յենի Գոմշյան։ Անին Ավասարդյանը կարող է, որ մի քիչ շատ վիճեց, բայց ոստիկանների կողմից հարձակումը այստեղ հավաքված քաղաքացիների վրա սկսվեց, երբ հավաքվածների շարքերից ոմանք կոնկրետ մարդիկ ասելով, չեմ ուզում ասել, ճանաչում ենք նրանց, բայց մի անգամից բոլորը միասին սկսեցին ջրի շշեր շվրդել ոստիկանների վրա, և համարյա նույն ժամանակ կամ ամիջապես հետո մի խումբ մարդիկ ևս քարեր շվրդել, և կարծես ոստիկանները պատրաստ էին այդ առարկին, որովհետև պաշտպանված էին այդ կոնկրետ այդ գործողության ընթացքում, և ամիջապես սկսեցին ուժեր քաղաքացիների վրա, և զարմանալիորեն նույնքան ամիջապես ընդամենը ռոբեի ընթացքում ներքևի հատվածից մի ուրիշ ջոկ ոստիկանների ամիջապես հավաքողների հետևի կողմից եկավ և սկսեց նույն հեպրեսիվ գործողությունները անել, այսինքն եթե դա այդքան պատրաստվածությունը մի քիչ շատ տադրոնի է արդեն։ Իսկ պահանջները փոխվել են Սասնաձրեր խմբի։ Սասնաձրեր խմբի պահանջները չեն փոխվել, ոչ։ Երեկ ասում են, որ պատանդներին պատրաստ են տալ Վլադիմիր Գասպարյանի դիմաց, դա Դա Պավլիկ Մանուկյանի հայտարարությունն է, խոսքն է, որը կարելի է և որպես իսկական գեցվածք ընդունել, բայց իմանալով, որ իշխանությունները նման քայլ չեն կնա, դա նաև կարելի է հեկնական կատակի ոլորտից հարել։ Պարոն Յենի Գոմշյան այսօրին քաղաքական գործունեության